Իրականում ես միշտ երևի թատրոնում փնտրել եմ այնպիսի մի բան անել, որ ես չեմ ճանաչում, որ ինքս ինձ հայտնավ գործեմ մեկ այլ ձև և շատ ազնիվ լինեմ այդ կա, այսինքն իրական ոչ թե անպայման ինչ-որ հանդիսատեսին զարմացնելու մի բան էր, այլ առաջին հերթում թատրոնում մի նոր բան հայտնագործելու, մի նոր բան գտնելու ցանկությունն էր երևի, և այդ առումով էր նաև, որ Ձինը որպես բանաստեղծություն ենք մենք անում, և ժանրն էլ հենց անվանում ենք «Ստիխոտվարենիե», то есть մենք իսկապես ուզում ենք ստիխը սատվարիտի անենք, էլի։ Այդ տղամարդ եմ խաղացել թատրոնում, այսինքն ամեն անգամ, երբ հասկացել եմ, որ կարող է այստեղ նոր բան գտնեմ, նոր բան հայտնագործեմ, մտել եմ այդ աշխատանքի մեջ, և Յուրի Կոստանյանը, որին Կոստա են ասում, այդպես, իսկ ինձ էլ Նարինկա, ինձ առաջարկեց, որ միասին իմպրովիզացիա ներկայացում անենք, դա Յուրի Կոստանյանի գաղափարն էր, և քանի որ այդտեղ էլ արդեն այն ապոֆեոզն էր բացահայտումների, այսինքն թատրոնում, հենց տեղում, հենց հանդիսատեսի ներկայությամբ դու հայտնագործություն անես, այդպիսի մի միտք էր, և ինձ միանգամից հետաքրքրեց, միանգամից բոցավառվեցի, բայց միաժամանակ շատ մեծ վախ կար, ինչ խոսք, ամեն մի նոր բան անելիս հանկարծ հասկանում ես, որ կարող է հանդիսատեսը գա ու չսիրի, շատ տարօրինակ թվա, առավել ևս իմպրովիզացիան, որ չգիտենք ինչ ենք անելու բեմում, ես վստահ էի, որ դա տապալում կլինի, բայց երբեք չեմ վախեցել տապալումից, նույնիսկ երևի դրա մեջ էլ ադրենալին կա, և սկսեցինք։ Շրջանակից դուրս, վերնագիրն ունիս միասին գտանք, թե ինչու շրջանակից դուրս, որովհետև շրջանակներում համարենք այն թատրոնը, որ արվում է տեղը տեղին, ոնց որ ասած, մի սան սցենով, խոսքով, շարժումով, որ պետք է այսպես լինի։ Իհարկե լավ արտիստները այդ դրա մեջ անում են իմպրովիզացիաներ, բայց դա այն շրջանակներից, այդ շրջանակներից դուրս չի գալիս։ Իսկ մենք կարելի ասել մի քիչ դուրս եկանք, հա, դրա համար անվանեցինք շրջանակից դուրս։ Ստանյանը վաղուց այդ երազանքը ուներ, քանի անգամ փորձել էր անել, պարզապես պետք էր մի գիշ, որը սրտանց կհավատար, ամբողջությամբ կտրվեր, և ես մեծ հաճույքով, ես իսկապես ասում եմ, վստահ լինելով, որ տապալվում ենք, երջանիկ գցվել էի ծովը։ Իսկապես այդ ներկայացումը ծով եմ անվանում, որովհետև ծովը որչապ քաոտիկ է, այդքան էլ ներդաշնակ է, այնքան ամեն ինչը իր մեջ տիեզերական ու մտածված է։ Այդ ներկայացման մեջ էլ ինչքան էլ թվում է, թե քաոտիկ է, այդ պահին նոր ստեղծվում է, բայց բազմաթիվ տարիների ձեռքբերած փորձառության, մեր մտածվածության, որ այսինքն Բրոդսկի ենք վերցնում, թե Շեքսպիր, ի վերջո Շեքսպիր էլ արեցինք իմպրովիզացիա, թե որ հեղինակի հետ ենք ճանապարհ ընկնում, ուզում եմ ասել, այդ ամենը ձևում ենք չափում ենք, նոր ենք մտնում ծովը։ Իհարկե մենք այնտեղ ունենք կառուցված, որ մի փոքր դասավորել ենք մեր մեջ, այսինքն ինչի մասին է ներկայացումը, ինչի մասին է իմպրովիզացիան թեման կա, բայց մնացածը արդեն ինքնստինքյան ամեն անգամ, թե ինչպես դա կախված է օրվանից, հանդիսատեսից, իրենց շնչառությունից, և ամեն հետաքրքիրն այն է, որ մենք մեր ձևով ենք մտածել, բայց միևնույն է, հատկապես իմպրովիզացիոն ես, ծովի նման քաոտիկ և միանշանակ ներդաշնակ ես ստեղծագործության մեջ, ամեն մեկը իր հեքիաթն է տեսնում։ Գործողությունները, շարժումները, ձայները, երաժշտությունը, միզանսցենը, ասած այդպես դեկորացիոն կամ ռեկվիզիտային, հա, այդ ամբողջ ձևավորումով
սցենոգրաֆիան ամեն ինչ կա, բացի մի բանից, որը կոչվում է խոսք, նշանակում է դա համարյա սովորական թատրոն է առանց խոսքի։ Մնջախաղը, որովհետև մարմնի արտահայտչամիջոցով է ամեն ինչ արվում, լեզվական պատնեշ չունի, այնպես որ շատ հասկանալի է և արտասահմանյան հանդիսատեսի համար և հայ։ Ես օրինակ մի պահ կար, որ մտածում էի, որ միայն մնջախաղով եմ զբաղվելու, որովհետև շատ-շատ էի սիրում այդ ժանրը, բայց հետո հասկացա, որ իզուրջի, որ Աստված մեզ ձայն է տվել, որ ձայնն էլ մարմնի շարունակությունն է և նույն արտահայտչամիջոցը, բայց ներկայացման մեջ էլ։ Ես ձայներ եմ հանում, երբեմն բառակապակցություն, որ չգիտեմ ինչ է, որ արտահայտում է իմ զգացողությունը, իմ զգացմունքները, իմ զայրույթը, իմ ուրախությունը, իմ բամբասանքը։ Ես հրեշտակ եմ, այսպես ասած, տղամարդ, որ մի մարդ, որ իրեն շրջապատել է, ինչպես բոլոր մարդիկ շրջապատում է առարկաներով և դրան թվում է, թե դա է կյանքը, դրանցով ապրում է, ու գալիս է հրեշտակ, որ ամեն ինչ տալիս է իրեն, այդ բոլոր առարկաները նվիրում է, տալիս է, և միասին շոշափում են, դրանցով ապրում են, ընտանիք, պաշտոն և այլն, ամեն ինչ, և այդ ամենը ունայն է, եթե մոռանում ես քո հոգին, ինչպես Աստված մեզ նվիրում է կյանքը, բայց երբ մենք տրվում ենք կյանքին ու մոռանում ենք Աստծուն, մենք մոռանում ենք ամենակարևորը, մեր աստվածային սկիզբը։ Այդ մասին ենք մենք բեմադրել։ Իմպրովիզացիա, երբ որ ասում ենք ամբողջ ներկայացման իմաստով, որ ամբողջն է ներկայացում, մենք ունենք մի թեմա ընդամենը, թեման կսում ենք ու դուրս ենք գալիս։ Ոնց կանենք, ինչ կանենք, մեր երկուսի գործն է։ Բայց մենք ընդամենը ընտրել ենք թեման, արդեն սկսում է մեր զրույցը խոսակցությունը դրա շրջանակներում։ Ու ամբողջ իմպրովիզացիա է։ Այդպիսի իմպրովիզացիա դեռ անող չի եղել։ Իսկ եթե ասենք գաղափար, ես չեմ ուզում գաղափար բան նշել, որովհետև ինչ որ մենք խոսում ենք, ասում ենք, գրվում են, նույնիսկ նկարահանված կադրեր են գնալու։ Հանցատեսը նայում է, ասում է, դե ես իմացա, գաղափարն էլ իմացա, այն էլ իմացա, այն էլ իմացա։ Գոնե մի գաղտնիք պետքա թողնել, որպես ինքը գա նայի։ Եվ ոչինչ չի կարող փոխարինել թատրոնին։ Թատրոնը տեղի ունենում էստեղ ու հիմա, իսկ իրան թվում է, թե հենա հենտոր նայեց, կամ համակարգչով, կամ հեռուստատեսությամբ, հենա տեսավ, չտեսավ ինքը, չիմացավ, այնտեղ առաջանում է կենթանի, այսպես փոխադարձաբար, ոնց որ հիմա ենք խոսում այդ պրոցեսը, որը որ հիմա նկարագրեք ցույց տաք, այլ տեղի չի ունենա, հիմա է տեղի ունենա, դա չենք կարող կրկնել։ Իմպրովիզացիայի հենց բուն նպատակն է, որպեսզի այստեղ հիմա տեղի ունենա մի բան, որ ինքը էլ չի տեսնի ու լսի, չի կրկնվի նույնիսկ։ Կինոներում ինչքան են էֆեկտներ, չէ՞, օգտագործվում, ամեն դեպքում ամեն ինչ կարելի է ծածկել, իսկ այստեղ դու գալիս ես ու տեսնում ես բիոլոգիկ ամեն ձևով քո առաջ բացված մարդու։ Այդ առումով թատրոնի հենց յուրահատկությունն է, դա ու չի կարելի դա կորցնել։ Հասկանալով այդ ամենը, ես հասկանում եմ, որ որպես դերասանուհի ես պիտի ամեն ձև բացված լինեմ, այսինքն հանկարծ մարմնիս եթե ինձ պետք լինի, որ միայն ուսս աշխատի, ուրեմն միայն ուսս պիտի այդ ամեն ինչ անի ու ուրիշ ոչինչ չպիտի խանգարի իրեն, եթե միայն մեջքով պիտի խաղամ, ուրեմն մեջքս պիտի այնքան խոսուն լինի, որ ոչինչ չխանգարի, իսկ դա նշանակում է, որ քո բոլոր գործիքները որ կան, այդ բոլոր գործիքները պիտի աշխատեն։ Եվ այդտեղից սկսվեց, որ ես գնացի մնջախաղի ստուդիա, սկսեցի առանձին բեմական խոսքով, հետո առանձին տեխնիկավարություն եմ սովորել, այսինքն այն ինչ կապված է իմ մասնագիտության հետ, այն ինչ կապված է թատրոնի հետ, ես պարտավոր եմ այդ ամենը IB-ից միջև EOF ավելացրած 3 տարնել իմանամ։ Անդրադառնամ նրան, թե ինչու ասենք, թե ավելի շատ, որպեսզի դա ավելի շատ լինի իմպրովիզացիան, որոշեցի Նարինե Գրիգորյանի հետ, որովհետև դա պետք է լիներ նաև ռեժիսոր և արտիստ, երկու մասնագիտությանը կամ երկուսին պետքա համարյա հավասարազոր տիրապետել, որպեսի դուրս գաս և անես իմպրովիզացիա։ Այդպես տիրապետում էր ինձ համար Նարինե Գրիգորյանը, արվեստագետ է բառից բուն իմաստով, նա պոեզիա կլինի զուգահեռ ասած, թե կլինի ճարտարապետություն, թե քանդակագործություն, թե երաժշտություն և այլն, ինքը կրում է իր մեջ այդ բոլորը, կարող մարդը կարող էր միայն իմպրովիզացիա անել։ Փորձել սեփական եսը դնել շատ ճիշտ տեղ, դերասանական առումով շատ ճիշտ տեղ, փորձել սեփական եսին մոտենալ որպես մի տիեզերք,
որի մեջ դուք, որի մեջ դու կարող ես գտնել ամենակարևորը եւ բերել մատուցել հանդիսատեսին, այլ ոչ թե սեփական եսը դարձնել անձեռմխելի մի հարստություն կամ ինչ-որ մի բան, որը միայն քեզ կտա հաճույք, բայց այդ հաճույքը չի տարածվի մնացածների վրա։ Ժամանակակից դերասանը հենց նրանով, որ նրա գործիքը, ես նկատում եմ, որպես դերասան մշտապես լարված է, ճիշտ է լարված։ Այ ինչպես է պետք լարել այդ գործիքը, դա և մշտական տրենաժներով և մշտապես բարձրացնելով սեփական ինտելեկտուալ մակարդակ և տեսնելով և կարդալով և շփվելով և նոր ձևեր փնտրելով, երբևիցե որևէ ֆալշ ձայն Նարինե Գրիգորյանի կատարած դերերում դուք չեք լսի։ Արդեն քանի տարի մենք միասին ենք, ամուսիններ ենք, բայց ես ամեն օր նոր բան եմ հայտնաբերում իմ համար։ Նա ամենաազատ բաց մարդկանցից մեկն է, որին երբեք չես տեսնի թթված դեմքով, տխուր։ Ինքը միշտ ուրախ է, ժպտում է։ Կյանքում և բեմում իդեալական է։ Այնպես, ինչպես պիտի լինի կինը, ինչպես պիտի լինի արվեստագետը։ Մի շարք ներկայացումներ ունենք, մի ներկայացմամբ, որը կոչվում է «Թռիչք քաղաքի վրայով», մենք համարյա ամբողջ աշխարհում պտտվել ենք այդ պիեսով։ Կույր աղջկա աշխարհն է, ամեն ինչ այդտեղ Նարինեի վրա է դրված, այդ կույր երեխայի և կույր հետո աղջկա, որին որ վիրահատում է բժիշկը, որ ես եմ խաղում և ինքը արդեն տեսնում է աշխարհը, այդ աշխարհը լրիվ ուրիշ աշխարհ, արդեն իր համար անծանոթ, իր ամեն ինչով։ Թռիչք քաղաքի վրայով ներկայացումը կրկես ներկայացում է, ես մի քիչ նույնիսկ այդպես կանվանեի, որովհետև դա կույր աղջկաներ աշխարհ է, իսկ ես փորձում եմ հասկանալ, չէ՞ որ կույր աղջկաներ աշխարհում կան բույրեր, հանդիսասրահ բույրեր են բաց թողնվում, այնտեղ կա տղամարդ, նրա ոտնաձայները, աղջիկը շփվում է տղամարդու հետ, բանալիներն անում, ամեն ձայնը կա, բայց դրանք չկան, կարծես թե կախարդական մի աշխարհ է ստեղծված և այնտեղ ես թռչում եմ, որը հետո ներկայացումից հետո բոլորը ուզում են հասկանալ, թե ոնց եմ թռչում, իսկ դա բանով չի, ինչպես սովորական, այնտեղ ոտքեր են շարժվում ձկների պես և այլն, իսկապես մոգական աշխարհ է ստեղծված, մի աղջիկա ներքին աշխարհ, իրենց բույրերով և այլն, եթե նույնիսկ չհասկանաս խոսքերը, միևնույն է այդ ձայները, որ բոլորիս յուրահատուկ է, այդ բույրերը, բույրերից արդեն հասկանալ է ինչի մասին է խոսում, աղջիկը երբ թթու կիտրոն է ուտում և միաժամանակ դու կիտրոնի հոտը զգում ես հանդիսասրահում, ուզում եմ ասեմ, ես չեմ կարծում, որ լեզուն թատրոնում պատնեշ է, իրականում չեմ կարծում, իհարկե շատ կարևոր է, որ պլաստիկ մարմնով կարողանալ ամեն ինչ արտահայտել, բայց թատրոնի գլխավոր առանձնահատկությունը այն մարդն է և այն կախարդանքը, որ հանկարծ կստեղծես ու ուղղակի մարդ չի կարող փոկվել թատրոնից, ուղղակի չի կարողանում թեքել հայացքը, որ հանկարծ բաց չթողնի հերթական անսպասելի կախարդանքը, որը ոչ թե անիմացիոն են արել, որ սովորաբար մոր ֆիլմ ենք նայում, գիտենք, դե ասում են, հա, անիմացիա է, դու հասկանես, որ անիմացիա չի, որ մարդիկ իսկապես էս հեքիաթը ստեղծում են։ Հասկացիր, ախր, ամեն ինչ կա աշխարհում, մահ, ծնունդ, ծիծա, արցունք, երկրաշարժ, փոթորիկ, վախը ապրելն է ու այդ ամենը չտեսնելը, ասում ես լավ է այդպես, հա, ուզում ես ապրել մի աշխարհում, որին հարմարվել ես, բայց հասկացիր, այն իրական չէ, այլ հնարովի մի բան։ Բեմի վրա դու եթե մի հատ խաղաս Նարինը, երկու, երեք, դու դերասան չես լինի, որտեվ դու պիտի տարբերվես, քեզ ամեն անգամ ուրիշ ձև տեսնե։ Այս աղջիկը ոչ չունի, ասենք բեմադրական, ու դա շատ լավ, որ ոչ չունի, որտեվ մի ոչի մեջ մնալու դառնում ես այս անգամ մի բեմադրության բեմադրիչ։ Այրամեծությունը նրանում է, որ ինքը ոչ մի տեղ չի կրկնում, շատ տարբեր է։ Ես կարծում եմ, որ Նարինեն այսօրվա ամենալավ դերասանուհին է։